Երկի ձևակամ Ռեանիկինը Քրիստինան բավականին ակտիվ է համացանցում, նա հաճախ է հարցո-պատասխան կազմակերպում հետևորդների հետ։ Հետևորդները ավելի շատ հարցեր ուղում են նրա անձնական կյանքին, այս անգամ էլ հետևորդներից մեկը հարցրել է. Ինչ տպավորություն է թողել Սևակը ձեր վրա, երբ հանդիպել եք առաջին անգամ։ Քրիստինան հետևյալ կերպ է պատասխանել հետևորդին. Այս հարցը բարձր կարդացի, Սևակն ասում է, պատասխանի, ես էլ կկարդամ, չգիտեմ։ Քրիստինան էլ պատասխանել է. Առաջին անգամ չունեի տպավորություն, քանի որ ինքն իրան ահավոր գաղտնի էր պահում։ Խոսում էր, բայց մի տեսակ խորհրդավոր էր, ու այդ իրան ավելի հետաքրքիր էր դարձնում։ Քրիստինան նաև խոսել է այն մասին, որ առաջին անգամ հանդիպել է Սևակին 13 տարի առաջ։ Ինչքան է տարօրինակ է, մենք ճանոթացել ենք մեր տանը գիշերվա 3-ին։ Ըստ Քրիստինայի սկսել են շփվել ոչ այդ շրջանում, այլ բավականին ուշ։ Քրիստինան նաև չի խուսափել խոսել հղիության մասին։ Հարցին արդյոք ճիշտ է այդ լուրերը, որոնց համաձայն ինքը հղի է, Քրիստինան պատասխանել է հետևյալ կերպ. Վայ այդ կայքերը։ Հավելենք, որ Քրիստինան գրեթե միշտ ուղեկցում է ամուսնուն նրա հետ մեկնելով հյուրախաղերի։ Հիշեցնենք, որ զույգն ամուսնացել է 2021 թվականի դեկտեմբերի 8-ին։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։